Վերջին դեպքի մասով հարցերը չհասկացա։ Վերջին դեպքի մասին։ Վերջին դեպքը որն է։ Որտեղ ունեցա մակսատան աշխատակցի ազատելու վերաբերյալ։ Ուրեմն դայած է սետարքը։ Նաև աշխատանքի։ Ես ավելի լավ հարցեր եմ սպասում ձեզան։ Աննանյան, դուք ինչ եք կարծում, պետք է դրոշի խնդրի հետ կապված այդ անձը ազատվեր, թե ոչ, եւ պատասխանատվությունը չպետք է։ Դուք կարծում եք, որ ձեր գործընկերների տված հարցերի վրա տալով ձեր հարցը ավելի ամրապնդում է։ Հարցը ընդհանուր առմամբ, հիմա ես հերթով կասեմ մի քիչ ավելի նախաբանով։ Ապրիլի 9-ին առավոտյան ժամը 9:15-ից մինչև ժամը 1-ը վարչապետը եղել է պետական եկամուտների կոմիտեում։ Այցելությունը սկսվել է Արարատյան Մաքսատան, ավտո Մաքսատանից, Մաքսային կետից։ Այնուհետև մենք ուղևորվել ենք եւս 4-5 հասցեներում վերակայված պետական եկամուտների կոմիտեի տարբեր ծառայություններում, տեղեկատվական տեխնոլոգիաների վարչությունում, հարկ վճարողների սպասարկման արաբկիրի բաժան մասնաճյուղում, կոմիտաս 35 հասցեում տեղակայված խոշոր հարկ վճարողների եւ փոքր հարկ վճարողների վարչության վերլուծական կենտրոններում, այնուհետեւ խորենացի 3 խորենացի 7 հասցեում գտնվող մոնիտորինգային կենտրոնում, հեռախոսազանգերի կենտրոնում, այս ամբողջ այցելության արդյունքներով հետո պարոն վարչապետը իր տեսակետներն է հայտնել հանրությանը։ Ուրեմն դուք կենտրոնացել եք մի փոքր էպիզոդի վրա։ Ես Միվարքյան, ես պատասխանում ձեր հարցին։ Հիմա տեսեք, դուք կենտրոնացել եք այն էպիզոդի վրա, որը ձեր կարծիքով ինչ առերևույթ, ինչ որ սենսացիա է պարունակում։ Չէ, որ մարդկային ճակատագրի հարց է, Մարդկային ճակատագրի հարց չկա որևէ։ Միվարքյան, դուք մենք կարծեմ հարց ու պատասխան, ասա երկխոսություն չի։ Հարցը տվել եք, հիմա ես առաջարկում եմ, որ լսեք պատասխանը։ Միջև վերջ, կասեմ, ինձ թվում է կսպարիչ կլինի։ Այն, ինչ որ վարչապետը տեսավ ու իր դուրը չեկավ, իր վարչապետը որոշակի մտքեր արտահայտեց եւ կոչ կամ հորդորներ ասեց, կոչին եւ հորդորներին մեր աշխատակիցը պատասխանել է իր դիմում գրելով։ Եվ ոչ միայն տվյալ աշխատակիցը, այլ նաեւ ավտոմատական պետը ազատման դիմում գրել։ Այդ մարդկանց ընտրությունն է։ Մենք մաքսային ճնշում չեք տեսնում, ճնշում։ Ես եւ օրենս գրքի խախտում չեմ։ Այլ հարց չունեք տալու, ես հիմա կգնամ ուղղակի։ Ուրեմն ուրիշ հարցեր կլինի։ Ինձ համար վերադասները չեն պատժվում։ Տեսեք, պատասխանատուն ես եմ։ Պատասխանատուն ես եմ, Միվարքյան։ Լսեք։ Ամենամեծ պատասխանատուն ես եմ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահն է պատասխանատվություն կրում ամբողջ այդ բոլոր ամեն ինչի համար։ Հիմա եթե ուզում եք կամ ակնկալում եք, որ ես դիմում գնամ հեռանամ, դա իմ համար կլինի փախուստ այն խոշոր կամ ահռելի պարտականությունները, որ վերցրել եմ իմ վրա, այդ պարտականություններից փախուստ կդիտարկվի։ Հետևաբար եկեք մի հատ պայմանավորենք, ես դիմում չեմ գրել։ Ես վարչապետի կոչ հորդորին չեմ արձագանքելու իմ դիմումով։ Եթե դուք ուզում եք սենսացիա, ես ասեցի այդ սենսացիա։ Մնացած բոլոր աշխատակիցներին ոչ մեկ ոչ մի բան չի ասել։ Մենք իրավունք չունենք, ոչ ես, ոչ պարոն վարչապետ, իրավունք չունենք մարդուն ազատենք կամ չազատենք։ Լսեք, ձեզ թվում է, որ խմբակով ասենց գորալով հարց տակ ավելի բան լսելի եք դառնում։ Ես կներեք ձեզ Այո, եւ դա վարչապետի կոչ հորդոր է, դա ես հանդիպում չեմ դիտարկում։ Ես բավարարել եմ աշխատակցի դիմումը, որը իր ընտրությունն է, մաքսատան ղեկավարի դիմումը գրվել է, ես բավարարելու եմ։ Կանոնը կասեք անհասկանալի բանան։ Միրզոյան Հայկ։ Միրզոյան Հայկ, ասիկին ինքը նույնպես ազատվելու է զբաղեցրած բան։ Ինքը այդպիսի ցանկություն է հայտնել, որ ազատման դիմում է ներկայացնելու, եւ ես հարգում եմ իր որոշումը։ Աշխատակիցներ։ Օրինակ ես ազատման դիմում չեմ ներկայացնում։ Պարոն Անանյան, եթե Այլ հարց, ավտոմաքսատան հետ կապված հարցերը չեմ պատասխանում։ Վարչապետ, ժողովուրդ, եկեք մի հոգի հարցնանք, էլի կներեք, ներողություն։ Անանյան, վարչապետը հայտարարեց, որ այսպես կանխատեսում կա, որ սպայկայի հետ կարող է
եթե չեմ սխալվում, ինչև 40 միլիարդ դրամ, հա, հասնի այսպես գումարի չափը, որ սպայկան հրաժարվել է կամ սապել է մուծել, եթե չեմ սխալվում, 30-40 միլիարդ խնդրում եմ, ուղեք և ձեր կարծիքով, ձեր կանխատեսմամբ, ձեր գնահատմամբ, որքան ի վերջո կհասնի, վարչապետը ներկայացրեց իր թիվը, դուք էլ եք սպասում, որ օրինակ տնօրենը խոսում էր մինչև 50 միլիարդի մասին, ասում էր, այ գիտեք, ինձ քննիչը թե ձեր տեղակալը, կարծեմ ձեր տեղակալը իրեն ասել է այսպես անձնական զրույցում, որ հնարավոր է մինչև 50 միլիարդ հասնի։ Հարցը հետևյալն է, ձեր կանխատեսմամբ որքան կհասնի այդ գումարը սպայկայի հետ կապված։ Տվյալ թեմաների շուրջ կանխատեսում անելը ինքը ճիշտ չի։ Վարչապետը ուղղակի զրույցի ժամանակ, տեսեք, ասեց 7, 14, 24, 30, ինքը թվեր հնչեցրեց, որպեսզի դուք կամ հանրությունը իմանա, որ այդ 7 միլիարդը, որը հաշվարկի հիմքում դրված է, դա ուղղակի 15 թվականին առնչվող հաշվարկ է։ 15 թվականին վերաբերող փաստաթղթերը ունենք, փաստաթղթերի հիման վրա այդպիսի հաշվարկ է կատարվել։ Բայց նաև կա 2.5 տարվա ժամանակաշրջան, որոնց փաստաթղթերը ձեռքբերման պրոցեսում ենք մենք, եւ այդ փաստաթղթերը ունենալուն պես հաշվարկներ կկատարվեն, եւ հաշվարկների արդյունքը եւս կտեղեկացվի։ Չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ես հասկանում ձեզ, պարոն Անանյան։ Ներողություն, չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ես հասկանում։ Ոչ միայն չի բացառվում, այլ կարծում եմ, որ աճելու է, որտեղ տեսեք, եթե մենք ունենք 3.5 տարվա ժամանակաշրջանին առնչվող այդպիսի առերեբույթ հանցագործություն պարունակող ինչ-որ այդպիսի վարկագից, մենք այդ վարկագծի մենակ մոտ 30%-ը ժամանակագրական առումով, 30%-ը ոչ արժեքային առումով, 30%-ին առնչվող փաստաթղթեր ունենք, որոնց վրա հաշվարկները ինչ դուրս ցույց կտա, ես դա չեմ կարող ասել։ Վարչապետի խոսքը ուղղակի դա բանի, բան տեղեկատվական ընդհանուր ինչ-որ մոտավորություն պարունակող բան էր, որը տնօրենի գնահատմամբ հետապնդում է դա իր նկատմամբ, եւ ինչու նախապես երբ բացք չէ, տնօրենի կարծիքով դա հետապնդում չէ, եթե դուք ուշադիր եք լսել, դա հետապնդում չէ։ Եվ տեսեք, այստեղ շատ կարևոր բան կա, այստեղ ՊԵԿ նախագահական վարչապետը այս պահին այդքան էլ իրավասու չեն հանրությանը տեղեկատվություն ներկայացնելու, որովհետև արդեն իրավական գործընթաց է գնում։ Այստեղ ամենակարևոր մարդը քննություն իրականացնող քննիչն է։ Տեսեք, չեք չի հետ արկրում ձեզ հարցի պատասխանը։ Նա լսեք էլի։ Ամենակարևոր անձը այստեղ քննիչն է։ Քննիչն է քննության ժամանակ հաստական հանգամանքների վերաբերյալ իր դատողություններն անում, մասնագետների հետ հաշվարկներ անում։ Եվ եթե ինքը ունի այնպիսի համոզմունք, որ օրինակ տնօրենի ազատության մեջ գտնվելը կվնասի քննությանը, ինքը այդպիսի միջնորդությամբ գնացել է դատարան, դատարանը այդպիսի որոշում է կայացրել, այսինքն իրավական գործընթաց է գնում։ Եվ իրավական գործընթացի վերաբերյալ ՊԵԿ նախագահական վարչապետը որևէ գնահատական չեն կարող տալ։ Հետևաբար, քանի դեռ քրեական գործը քննվում է, քանի որ քանի դեռ քննություն է գնում եւ քննչական գործողություններ դեռ կատարվելու են, հավանաբար, եթե քննիչը այդպիսի անհրաժեշտություն ունենա, մենք այսօր ամենակարևոր անձը քննիչն է, բոլորս կախված ենք քննիչի որոշումներից եւ քննության առնչվող տեղեկատվության կա թույլատրելության ժանակ։ Ես կարծում եմ, որ թույլատրելության շրջանակներում ասեցի այն, ինչ որ կարող էի։ Պարոն Արանյան, պարոն Ղազարյանը դեռևս նախ հայտարարել է, հայտարարեց պարոն Ղազարյանը, ընկերության տնօրենը սպայկայի, որ դեռևս նախորդ տարվա օգոստոսին, երբ ընկերության բարկային հաշիվներն էին սառեցվել, ստիպված եղան վճարել ՊԵԿ-ի կողմից չհիմնավորված 2 միլիարդ դրամի հարկային պարտավորությունները, ինչից հետո նոր քրեական հետապնդումը դադարեցվեց։ Դուք Ես այդ հարցին չեմ էլ անդրադառնա ընդհանրապես, որովհետև էլի կար քրեական գործ, քրեական գործը մի պահ կասեցվեց, քրեական գործից առանձնացվեցին որոշ դրվագներ, եւ այդ դրվագների վերաբերյալ կազմակերպությունը ներկայացրել ճշտված հաշվարկներ։ Այդ գումարները պետական եկամուտների կոմիտեի կողմից չեն առաջադրվել իրենց։ Կազմակերպությունը ինքը իր վարկագծով, այսինքն ճշտված հաշվարկ ներկայացնելով, ինքնահայտարարագրել է այդ պարտավորությունները։ Հիմա եթե իրան թվում է, որ այդ ինքնահայտարարագրումը եղել է մեր ճնշման ներքո, ինքը նույն հաջողությամբ կարող է ինքնահայտարարագրել նորից, եւս ճշտված հաշվարկ ներկայացնի եւ օրինակ 10 միլիարդով պակասեցնի իր հարկերը։ Բայց ամեն մի գործողություն, ամեն մի վարկագից պետք է ունենա իր գնահատականը եւ ոչ մենակ տնտեսագիտական, նաեւ քրեայ իրավական։ Պարոն Անանյան, տեսեք, ասուլիսի ժամանակ պարոն Ղազարյանը անընդհատ սլակներ ուղում էր դեպի գրին պրոդուկտ,
ասում էր ինչի պեկը չի գնում իրանց այդ հարցերը ուղի։ Հիմա ձեզ ձեզ թվում է ես այդ հարցին պիտի պատասխանեմ։ Ինչ գիտեք, գնում ենք, չենք գնում, ուր ենք գնում։ Ես ձեզ ասեցի, թույլատրելության շրջանակներում ես այդ տեղեկատվությունը ասել եմ։ Մանյան վարչապետը ձեզ հանձնարարել է միջոցներ ձեռնարկել ավտոմաքսատունը Գյումրի տեղափոխելու համար։ Արդյոք աշխատանքը սկսվել է։ Վարչապետի հանձնարարականը մենք ընկալել ենք այսպես։ Քննարկել ենք այդ հարցը վարչապետի հետ եւ վարչապետի հանձնարարականը կոնկրետ իմ հետ քննարկման ժամանակ այսպես է եղել։ Քննարկեք Գյումրի տեղափոխելու հնարավորությունը, այսինքն մենք այդպիսի տնտեսագիտական կամ տնտեսական կամ երկրի տնտեսության զարգացման առումով Գյումրի տեղափոխելը ինչքանով է նպատակահարմար։ Հիմա մենք որոշակի ժամանակ հետո վարչապետին ներկայացնելու ենք մեր տեսլականը։ Մենք կարող չսահմանափակվենք օրինակ Գյումրիով, մենք օրինակ կարող առաջարկենք 3 դիսլոկացիոն այդպիսի պրոֆեսիոնալ մաքսատների բացման առաջարկանենք, որը կապված կլինի նաև և լոգիստիկայի հետ, և տարբեր տարածաշրջանների տնտեսական ակտիվությունը զարգացնելու հետ։ Ես սա ասեցի, չի բարդացվի, եթե Երևանից հանվի, այսինքն տեսակետ կան, չի վերաբերալ հանձնարարականի վերաբերալ, որ ինձ հանձնարարել են, որ մի հատ տեսնենք, դա հնարավորություն կա թե չկա։ Դրա հավանականությունը որքանով է ռեալ։ Հավանականությունը ես չեմ կարա իմ ասեմ, որովհետև մենք աշխատում ենք մեր պրոֆեսիոնալները նստած, հիմա լոգիստիկայի ամբողջ բանն են անում, գնահատականն են տալի, այդ թվում նաև տնտեսության զարգացման հնարավոր միտումներն են տեսնում, թե տարածաշրջանային առումով այդ 3 օրինակ մասնագիտացված մաքսատները որտեղ է պետք դիսլոկացիոն առումով տեղակայել։ Բանանի մարտի 1-ից 40 հոգով մեկ աշխատակիցները իրականացնում։ Դու կարծում ես, որ 100 հոգով պետք է գնա։ Պատգամավորներն ասում էին, այդ ինչ էր եղել, զինված խումբ էր, որ 40 հոգով են գնացել։ Դե զինված խումբ էր, թե զինված խումբ չէր, քննիչը այդպիսի որոշում է կայացրել, մտել է դատարան, սանկցիա վերցրել եւ կատարվել է քննչական գործողություն։ Քննչական գործողությունը կատարելու համար մասնագետները գնահատել են, պետք է 4 հոգի, 40 հոգի թե 140 հոգի։ Եթե որոշում կայացվեր, որ 1000 հոգի է պետք, մենք այդ ռեսուրսներ ունենք տրամադրելու համար։ Մի հատ խնդրում եմ լսեք, էլի, իմ կարծում եմ, որ բավականին հասկանալի եմ ասում։ Քննիչի որոշմամբ կատարվում են քննչական գործողություններ։ Ինչ կա, ինչ կարծիքի եք, թույլատրելության շրջանակներից ավել տեղեկատվություն կարող եմ ձեզ ասել, թե չէ։ Ով պեկը փաստորեն ինքնարժեքից 70% ավել, հա, վաճառել այդ ՀԴՄ-ը, ներողություն, ՀԴՄ-ը սարքեր, այնուհետև խնդրել են ձեզ հրապարակել, իրական գնման գինը դուք հրաժարվում եք։ Չեն հրաժարվել, տրամադրել ենք։ Չէ, գրավոր տեղեկատվություն եք տրամադրել։ Բոլորը ես հարցը սավակամ, ներողություն եմ խնդրում, պարոն Անանյան, ըստ որի այդ գնի տրամադրումը կապ ունի ազգային անվտանգության հետ եւ փաստորեն հրաժարվում եք հետքին տրամադրել, թե որքանով է չինական այդ ընկերությունից ՀԴՄ սարքերը պեկը գնել։ Այստեղից երկու հարց. Ինչու է պեկը 70% ինքնարժեքից բարձր, հա, վաճառում, եւ ինչու է հրաժարվում ըստ հետքի իրենց տրամադրել այդ գինը, գնման գինը, որքանով է Հայաստանի Հանրապետությունը ձեռքբերել այդ սարքավորումը։ Տեսեք, դուք ասացիք տեղեկատվություն, որը ես չեմ հաստատում, տեղեկատվության հիման վրա տվեցիք մի քանի հարց, որին պատասխանել չեմ կարող, որովհետեւ ես չեմ կարող ասել, ինչու եմ այդ, ինչու ենք այդպիսի որոշումներ կայացրել, որտեղ ձեր հարցի նախաբանում կար չճշտված տեղեկատվություն։ Ես ձեզ ասում եմ հետևյալը. միջին ինքնարժեքը մենք ձերք ենք վերել ժամանակին, տարիներ առաջ, ձերք ենք վերել երկու կազմակերպություններից։ Կազմակերպությունների ձերբերման գործընթաց ինքը գաղտնի է, որովհետև գաղտնի որոշումներում է եղել։ Հիմա կա այդպիսի տեղեկատվության մի ծավալ, որը հրապարակել չենք կարող, բայց մենք ասել ենք, որ դրա միջին ինքնարժեքը այդ երկուսը իրար հետ կազմել է 158,000 դրամ։ Հիմա որտեղից են իրենք վերցրել, որ 70%-ով ցածր է։ Դուք ես չգիտեմ այդ տեղեկությունը, որ 70%։ Ես հերքում եմ, որ մենք նման տեղեկատվություն ենք տվել։ Չէ, չէ, չէ։ Հարցը հետևյալն է, որ 70% ՀԴՄ սարքերը 70% ինքնարժեքից ավելի թանկ գնով են առաջարկվել հայաստանյան սուրճ։ Ինչը հերք եմ ես։ Համապատասխանում եմ իրականությանը։ Ես այդպիսի քննություն չեմ կատարել, որ հերքեմ կամ չհերքեմ։ Ես չունեմ տեղեկություն, որ այդպիսի առերևույթ հանցագործություն է տեղի ունեցել, որպեսզի քննության ենթակա առարկա դարձնի։ Պարոն Անանյան, հանձնարարելու եք ուսումնասիրեն այս տեղեկությունը, արդյոք 70% ինքնարժեքից 70% բարձր գնով է ՀԴՄ սարքերը վաճառվել։ Այդ 160,000-ի մասին է խոսքը, որ առաջարկում։ Չկա նման տեղեկատվություն։
այդ տեղեկատվությունը լրատվության կողմից տարածված տեղեկատվություն է։ Ես կարող եմ խոստանալ, որ մեկ անգամ եւս կհանձնարարեմ, որ մի հատ տեսնենք, կա օրինակ հանցագործության կատարման վերաբերյալ հայտարարություն տալու անհրաժեշտություն։ Ես սա կարող եմ խոստանալ։ Ինչ կարող է կարարադառնալ պարոն Անանյան, որը համարում այկային դառնում է մրցակից եւ ինքը որոշելու արդեն մթերում իրականացնել եւ նաեւ որ սպայկան այլևս մթերումներ չի անելու եւ բեսֆուդն է հայտարարում որ ես չգիտեմ ով է հայտարարում եւ ինչ է հայտարարում բեսֆուդ առաջի անգամ եմ լսում այդ ընկերության մասին եւ տեսեք մենք սպայկայի ղեկավարության նկատմամբ նրանց արարքների քրեայիրավական գնահատական տալու քննություն ենք իրականացնում Եթե տնտեսագիտական կողմը նայենք, մենք օրինակ որպես կառավարություն ամեն ինչ կանենք, որ սպայկան եւ անելու ենք, որ սպայկան որպես տնտեսավորող սուբյեկտ իր գործունեությունը շարունակի։ Բայց այդտեղ դիլեմայի առաջ ենք մենք կանգնած։ Այո, մենք չենք ուզում, որ սպայկան որևէ ինչ որ բաների խաթարվի իր գործունեությունը, բայց գործունեությունը չխաթարվելու նախապայման որպես ընդունելը որ նաև քրեայիրավական գնահատական չպետք է տանք ղեկավարության վարկագիծը նախքին մենք պատրաստ չենք այդպիսի կոմպրոմիսի հետևաբար ես ձեր հարցը այսպես կպատասխանեմ տնտեսությունը եւ ընդհանրապես ազատ շուկայական հարաբերություններում կա մրցակցություն մենք կուզենք որ առողջ մրցակցության շրջանակներում որևէ գործունեություն չլինի ճիշտ եւ օրենքով աշխատող եւ թափանցիկ խաղացողներ։ Ես կարող ասեմ։ Ինչ? Գործադուլ է։ Քիչ առաջին գործընկերներ։ Այսինքն, ես տեղած չեմ, դեզանից եմ լսում։ Բան անանյան։ Գրանք տեսնեմ ինչ գործադուլ։ Բան անանյան, Բալյադաշյանի հարցատանքի հետ կապված հարավական։ Մի վայրկյան, էլի հարց հարցատանելի ժողովի։ Հարցը հարցատանքի դիսկուսիաների մի հարց։ Ներքևից հարց, ես չեմ նկարելու դեպքի հետ կապված, որ տեսանյութը հրապարակել ծառայողական քննություն է սկսվել։ Այս պահին պարզվել է, թե ինչպես է ծառայողական քննություն է ընթանում, ծառայողական քննության արդյունքները դեռ ինձ չեն ներկայացրել, տեղեկացում չունեմ։ Ինձ զեկուցել են նախնական անձան շրջանակ կա, թե ովքեր են, մենք կպարզենք ով է իրականում։